Առաջարկություն եղել է Ինտերրաոյի կողմից իր բաժնետում սերի վաճառքի հետ կապված։ Կառավարությունը հավանություն տվեց, նախնական համաձայնություն եւ հանձնարարվեց, որպեսզի ուսումնասիրվեն բոլոր հաստատքները ներկայացված, ինչպես նաեւ առավաճարկի պայմանագիրը եւ ներկայացնի եզրակացությունը։ Բայց դա օֆշորում գրանցված ընկերությունը, մտավախություն չկա, որ կարող է Նաիրի Տիրայնովի պատմությունը կրկնվի։ Բոլոր հաստատքները ուսումնասիրվեն, ես չեմ կարծում, որ նման պատմություն կլինի։ Ինչ գնով է սեփականատերը։ Չեմ կարող անդրադառնալ, առայժմ մանրամասն։ Մանրամասն առայժմ չեմ կարող ասել։ Մեկ երկու օրից ուսումնասիրություններից հետո բոլոր հարցերին մանրամասը տեղեկատվություն կներկայացնի։ Ինչ գնով է վաճառվելու հետը։ Լրացուցիչ տեղեկատվություն կտրամադրենք։ Աուդիտի հարցը, այսինքն փակվեց, պարոն Զաքարյան, աուդիտի չի եղել։ Ոնց կարող է փակել, երբ որ աուդիտի մասով արդեն կա մրցույթ հայտարարված եւ սեպտեմբերի մինչեւ 30 հայտեր են ընդվում աուդիտ անցկացնելու։ Իսկ այդ պարտքերի կուտակված պարտքերի հարցը ինչպես է լուծվելու, այս նոր ընկերությունը քննարկելու։ Մենք նոր ընկերությունը հավանաբար երևի բոլոր պարտավորությունները փոխանցվեն նոր ընկերությանը եւ նոր ընկերությունը կաշվի։ Ուսումնասիրությունը քանի օր է տևելու ձեր։ 1-2 օր։ Երևի 1 շաբաթ։ Իսկ ցակագինի հետ կապված մեկ շաբաթից ավելի մանրամասը բոլորը կներկայացնեն։ Ցակագինը կվերանայվի։ Ոչ։ Այսինքն այս թանկ ցակագինն է գործելու։ Իհարկե, ցակագինը այսօր գործում է։ Ցակագինի վերջնական, ցակագինի վերաբերյալ վերջնական դիրքորոշում կառավարությունը կունենա հանձնաժողովում կատարվող ուսումնասիրությունների հետ։ Ինչու է վստահեցնում ինչ ուսումնասիրությունները, որ չի փոխվի սակագինը, չի վերանայվի։ Դե որտեղ չի լինի, չի վերանայվի։ Ես գիտեմ, որ սակագները ոնց կարող են վերանայվել, եթե սակագները արդեն գործում են նոր սակագները։ Միայն այս ընկերությունն է դիմել գնելու համար, այլ հայտեր չէին եղել, պան նախարար։ Ես չգիտեմ, դա ընկերության հետ պիտի ճշտվի։ Պան նախարար, քաղաքացիները ազանգում են, ցուցանիշները ուրճացված են գրվում, Գյումրիում էլ այդպես եղավ, հաշվի չի ուզում։ Նման բան չկա։ Նոր պայմանագրեր, նոր բովանդակության պայմանագրեր սպառողների հետ չեն կնքվում, հաշվի առնելով, որ գործում է արդեն նոր սակագինը, ուղղակի փոփոխություններ է կատարվում պայմանագրին կից հավելվածների մեջ։ Ուրիշ ոչինչ, նոր պայմաններ, նոր պայմանագրեր չեն ստորագրվում։ Սուբսիդիայի չափը ինչու՞ որոշվեց։ Եթե կան նման դեպքեր, ես կխնդրեի բոլորին, որպեսզի դիմեն նախարարություն նման դեպքերում։ Պարոն Զախարյան, իսկ եթե սակագինը չի վերանայվելու, այս դեպքում իզուր չէ՞ 230 000 դոլար տվեցի քանդային ծառայություններին, որպեսզի տեսնեք սակագինը որոշումի հիմնավորվածությունը։ Սակագների հիմնավորվածության վերաբերյալ ուսումնասիրությունները կատարում են հանրային պահանջով հանրության։ Շնորհակալություն։